Ωραία είναι το μονοί, τι συνθέτεις από το Κουσαβίς, για να σκεφτούμε οι μονοί, ο πιο χωριστερής, αιτά του Σιντέρα, έτσι. Μην μια έτσι λέγκα στα χάζα, μην ξέρετε καν λίγο πάρα μήνες για να εσπέρα, αμήν αντέπτας αμάρα τα ξέρετε σαν τον Μότσο Ανέλ, ορκήσει առաջին իսկ հնարության դեպքում մեզ հնարություն տա լսումներ եւ երկեր քննարկումներ ունենանք ազգային ժողովում հենց այս հարցերի վերաբերյալ։ Որովհետեւ այսօր Արցախի վերաբերյալ, նաեւ Սյունիքի վերաբերյալ հենց ազգային ժողովից հայտարարություններ են ունեցվում, որ ամբողջ հայության համար, ոչ միայն մեր Հայաստան բոլոր հայրենիքների, այլ նաեւ մեր Թուրքիա հայրենիքների համար անհանգստություն է առաջացնում։ Մի քանի օր առաջ մենք Արսենի հետ գալիս էինք Եվ բավականին ցավալի էր, որ ամեն դեպքում մենք ադրբեջանական դրոշներ ենք տեսնում։ Երբեմնի հպարտությունը կարծես ինչ-որ մի բան ընկած վիճակում լինի։ Եվ երբ մենք հանդիպում ենք հենց բնակավայրում ապրող մեր այլնակիցների հետ, նրանք հեռացնում են իրենց Երևանի, իրենց ընտանիքների, իրենց Սյունիքից, հենց այս համանուն բնակավայրերից, մնալով իրենց տղամարդիկ և զենք էին խնդրում այսօրվա իշխանությունների, զենք հասկանում եք, այս ենք է խնդրում, որ իրտումը բայի։ Բայց ամեն ինչ հավակում է կարծես, որպեսի այս մարդկան չտրամադրվի պաշտպանվելու հնարավորություն։ Սա մեր համար ցավալի իրականություն է։ Նույն ձևաչափով նաև քայլեր իրականացվեցին Արցախում, որի արդյունք մենք այսօր տեսանք։ Հայտարարությունները հնչում ենք այս իշխանությունների շուրթեից, որ նրանք փաստեր ունեն Թուրքիայի ընտանիքները եւ այլն։ Եթե դուք այդ փաստեր ունեք, ինչի՞ չեք հրապարակում։ Սա բոլորիս է դարձում։ Ես չեմ ուզում կոպիտ արտահայտություններ անել, բայց ես երկիրը ոչ մեկի հոր դուքյանը չի։ Սա մեր բոլորիս հայրենիքն է։ Մենք առաջինիս կորից մենց հեռախոսներից մեր անդամների հետ եղել ենք պաշտպանության նախարարությունում և խոսել ենք բազմաթիվ բարձրաստիճաններ որոշմանների հետ, խնդրելով նրանց իսկապես հնարավորություն տալ մենք անում ենք մեր զինվորի կողքին։ Պաշտպանեց Սյունիքը, որպեսզի Սյունիքը մեզանից չկտրեն, որովհետև եթե չկա Սյունիք, չկա Արցախ, գոյություն չունի Հայաստան, իսկ մի քանի տասնյակ տարի հետո չի լինի նաև Հայաստան, որտեղ մենք կորցնենք մեր բնորանը։ Մենք ինչպես ենք բացատրելու մեր ապակասերումներին, թե ինչու ենք կորցրել հայոց պետականությունը, ինչ բացատրություն ենք տալու մեր խորհրդերին, ինչպես ենք նայելու մեր ապակասերումների աչքերին, մենք դա չենք կարողանալու անել, ինչպես որ մենք այսօր լսում ենք ցեղասպանության մասին պատմություններ, բոլորիս սրտի մեջ կա արդարության վրեժի ծարավ, մենք ինչ ենք ուզում անենք, մենք այդ ծարավ ուզում ենք փոխանցենք մեր ապակասերումներին, տեսեք ճակատարկի մի բան հնչեց, որ Թուրքիան փորձում է ստեղծել թուրքական պետությունների ընդհանուր միություն։ Ստեղծել է։ Ու՞մ։ Կայացած։ Համենայն դեպս մենք ազգ ենք, մենք միլիոնավոր հայրենակիցներ ունենք և դրսում և Հայաստանում։ Նրանք հարյուրավոր միլիոնավոր թուրքերը կարողանում են միանալ, մենք չենք կարողանում մի քանի միլիոն հայաստան միանալ մի գաղափարի շուրջ, բրկենք մեր երկիրը։ Սա ամոթալի է։ Ես այստեղից հերթական կոչ եմ անում մեր պաշտպանության նախարարությունը հնարավորություն տալ մեր կառավարականների դիտակից և բանիմաց զինել նրանց և հնարավորություն տալ պաշտպանել վերադարձնել Հայաստանի Հանրապետության պետական սուվերեն տարածքը։ Մենք ինչ ենք ուզում, մենք ոչ մի ապօրինի կայ չկա, չկան ինչ-որ հակասահմանադրական կամ հակաօրինական ինչ-որ պահանջներ։ Փաստացի թուրքը թշնամին ներխուժել է, գերավարել է մեր տաներին, խոշտանում են այսօր մեզ է տեսանյութը, մեզ սպանելին, մենք ինչ ենք փոխանցում մեզ համանի կարմայց մեզ զինվորի, որ մենք պատրաստ չենք, մենք միայն լոսումներով ենք առաջ շարժվում, ես ենք ուզում։ Գնացեք բնակավայրեր նայեք հասարակ գյուղացում, այն մարդկանց, ովքեր որ ատամներով կարճած մեր քայլին, նրանց պահանջը, միակ ընտրանքը բոլորին, դա միասնությունն է, ազգային միասնությունը։ Մենք յոթի չարեցի, մեզ բոլորիս են մոտել։ Լինի դա էլիտա, լինի հանց, լինի ակար, լինի բավոր, լինի գյուղացի, լինի ինժիներ կամ հիմնական, բոլորիս։
Դա այդպես ալում է։ Կամ ոտքեր կանում, կամ կորում է։ Այստեղ կարևոր չի, թե իրականում ովքեր են կազմակերպիչները եւ այլն։ Այստեղ հարց չի ներկայացված, որ մենք քաղաքական ուժերով ինչ-որ մի բան ենք ստեղծում, դիտեմ ես ասենք, պարոն Ասպարյան, պարոն Սարգսյանի, եւ դուք արեք միացել, ոչ դուք առաջարկել, ձեզ կամ միանալ, այս ոչ մի սորոսական, ոչ մի ապացուցային ուժի սա չի վերաբերում։ Մենք ինքներս, մենք ինքներս յուրաքանչյուրը, որոնք այստեղ շատ արի, կամ կներեք մի քիչ երկար գործի կարող են չէ, բայց մեր հայրենիստերից մեկը, որի ես չեմ տեսնում, ասում է, որ այստեղ պետք է լինեն երիտասարդներով։ Ես կարող եմ մարդով ցույց տամ այստեղ երիտասարդների, ովքեր ներկա եղել 44 օր պատերազմի։ Բարձրացեք ձեր ձեռքերը։ Նայեք ինքներդ։ Այո, բոլոր երիտասարդները։ Երիտասարդները կանգնած ենք ձեզ։ Նրանք սպասում են, որպեսզի այդ ցածր քաղաքական գործիչները, այն մարդիկ, ովքեր որ այսօր հասարակական գործունեությամբ են զբաղված, իրենց ողջամի խորհուրդներով մեզ հնարավորություն տան, ուղղեն, որպեսզի մենք կարողանանք պահել մեր երկիրը, մեր հայրենիքը։ Եվ երբ որ կամ մի օր մենք հետ նայենք, հասկանանք, որ մենք իսկապես իսուր չենք ապրել, ինչպես որ հնչեցնում էին ներկայիս իշխանությունները, որ այն ամեն ինչ դեպի ունենում դա իսուր է։ Ես համարում եմ, որ յուրաքանչյուր զոհը մենք ըսկում ենք, ասենք, դա իսուր չի եղել։ Եվ մենք անպատճառ մեր այս գաղափարի շնորհիվ, Արցախում աջակցելու շնորհիվ, մենք բոլորս արցախցի ենք այսօր, մենք բոլորս սյունեցի ենք այսօր, բոլորս, մենք միասին պետք է վերադարձնենք մեր տարածքները եւ աշխարհի ամբողջ միջազգային համայնության ապացուցենք, որ մեր ապրելու իրավունք ունենք եւ նստենք դաշնակիցներ լինեն, թե դժնամիներ, ոչ թե նստենք որպես մուրացող սեղանի շուրջ, այլ նստենք որպես պահանջատեր, խաղաղության մեջ չդնել, խաղաղության մեջ չպարտադրել, այլ մենք որպես պահանջատեր թշնամուն խաղաղություն պարտադրենք ծնկի բերելով։ Դա է միակ հնարավորությունը պաշտպանել եւ պահպանել մեր հայոց պետականությունը։ Շնորհակալ եմ։